Եթերում Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օրլրատվականն է այսօր 6 հունիսի օրը 5:07-ի բարի երեկո։ Գեղարքունիքի մարզում փորձարարական ագրոանտառ է հիմնվել։ Տնկվել են ինչպես անտառային տեսակներ, որոնք հողապաշտպան նշանակություն ունեն, այնպես էլ պտղատու ծառատեսակներ եւ թփեր։ Ագրոանտառի մոդելը մարզում ներդնելն ուղղված է բնապահպանական, գյուղատնտեսական եւ սոցիալական մի շարք խնդիրների լուծմանը։ Ագրոանտարի ներդերմամբ Գեղարքունիքի մարզի Ծովինար համայնքում 3.5 հեկտար դեգրադացված հողատարածք է վերականգնվում։ Անտարային և պտղատու ծառատեսակների տնկմամբ լուծում են ստանում բնապահպանական և գյուղատնտեսական մի շարք խնդիրներ։ Մշակելի են դառնում քայքայված հողատարածքները, կանխվում է հողի հետագա էրոզիան, անտարածածկ տարածքում ավելանում է խոնավությունը, մեղմվում է կլիմայական փոփոխությունների ազդեցությունը։ Ագրոանտառ շրջապատված է երաշերտ անտառաշերտով, կազմված բարդու տարբեր տեսակներից, հացենուց, սպիտակ ակացիայից, դա էլ իր նշանակություն ունի։ Ակացիան շատ ծաղիկներ է ապահովում, որ հետո մեղվապահության համար է շատ կարևոր դառնում, իսկ այդ պաշտպանիչ շերտի ներսում մենք ունենք արդեն թփուտներից և անտառային ու մշակովի պտղատուներից կազմված ծառատեսակներ շուրջ 15-20 տեսակ։ Գեղարքունիքում իր տեսակի մեջ եզակի ագրոանտառը հիմնվել է 2022 թվականին։ Այս ընթացքում կատարվել է չկպած կամ չորացած տնկիների փոխարինում նորերով։ Փորձ է արվում նաև տարածքին ոչ բնորոշ բարձրարժեք ուտելի մշակաբույսեր աճեցնել։ Ծառերի կողքին ծնեբեկի մշակություն են սկսել։ Այս տարի համալրվեցին հիմնականում տեղական սորտերի ծառատեսակներով, հաշվի առնուվեց նաև տարածքի առանձնահատկությունները և բնապահպանական յուրահատկությունները։ Այժմ մենք ունենք լավ արդյունքներ կպչողականության հետ կապված, հուսով ենք, որ ագրոանտառը որպես սկզբնական մոդել, որպես նախատիպ օրինակ կծառայի նաև մարզի մյուս համայնքներում։ Ծաղկած խնձորենուց, տանձենուց, բալենուց և հատապտուղներից փոքր քանակությամբ բերք է ակնկալվում։ Անտառը պաշտպանված է ցանկապատով, ապահովված է ողորկման համակարգով։ Սևանալճի շրջակա միջավայրի պահպանություն ծրագրով տնկված ագրոանտառի հետագա խնամքն ու պահպանումն այս տարվանից հանձնվում է Մարտունու համայնքապետարանին։ Համայնքը ըստ պայմանավորվածության ագրոանտառը պետք է ընդարձակի ևս 1.5 հեկտարով։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, ԳՀՄ օր։ Գավառ համայնքը միացել է Եվրոպական Միության կայուն էներգիայի շաբաթին։ Շաբաթվա շրջանակներում Գավառի համայնքապետարանը հայտարարել է թեմատիկ մրցույթ, որին ներկայացված են տարբեր ձևաչափով աշխատանքներ կրթամշակութային տարբեր հաստատությունների կողմից։ Գավառ համայնքը միացել է հունիսի 11-ից մինչև 13-ը նշվող ԵՄ կայուն էներգիայի շաբաթին։ Շաբաթվա շրջանակներում համայնքապետարանի կողմից հայտարարվել է մրցույթ նվազագույն արտանետումներով էներգետիկ լուծումներ մրցունակ Հայաստանի համար խորագրով։ Գանձակի մշակույթի տունը մրցույթի շրջանակում կազմակերպել էր ձերքի աշխատանքների բացօթյա ցուցահանդես։ Աշխատանքների հեղինակները ներկայացնում էին էլեկտրախնայողության մասին իրենց պատկերացումները, որոնք գեղարվեստականորեն արտահայտված էին աշխատանքներում։ Պատկերել եմ մոլորակը էներգիախնայողների և էներգիան զուրտեղը վատնողների աչքերով։ Ինչպես տեսնում ենք, էներգիան զուրտեղը վատնողների աչքերով մոլորակն ունի ավելի մուգ գունային տեսք, որտեղ ամբողջությամբ չորացած ծառեր են և գործարաններ, իսկ էներգիան խնայողների մոլորակը ունի ավելի վառ գույներ, կան կենթաններ, արևային պանելներ և հողմաշարժիչներ, որոնց օգնությամբ արևից և քամուց մենք կարողանում ենք էներգիա ստանալ։ Եվ այստեղ պատկերել եմ մի աստիճան, որի օգնությամբ էներգիան զուրտեղը վատնողներից մի աղջիկ անցնում է դեպի ավելի կատարյալ և ավելի էներգիախնայող մոլորակը։ Նկարում պատկերել եմ երեխաներ, ովքեր մեծ սիրով մաքրում են տարածքը, չէ՞ որ տարածքի մաքրությունը պահպանելը ամենակարևոր գործողությունն է, որը կատարում է մարդը։ Իսկ երբում պատկերել եմ շողացող արև, որը ջերմություն է փոխանցում երկիր մոլորակին, այն կարելի է ասել, որ նույնպես էներգիայի ամենամեծ աղբյուրն է։ Այսօր մենք անկանոնատես եղանք, որ երեխաները շատ լավ պատրաստվել էին, նույնիսկ դասընթացներ էին անցել ու հասկանալով նկարել էին, պատկերել էին իրանց ստացած գիտելիքները, նկարների միջոցով ցուցադրեցին և պատմեցին մեզ, թե ինչ ընդհանրապես էներգիա խնայողությունը, թե ոնց կարելի է օգտագործել, ոնց կարելի է խնայել։ Երբ պետք է անջատենք լույսը։ Առավոտյան։ Ահա, երբ որ արևը դուրս է գալիս։ Ահա, իսկ երբ պետք է միացնենք ցույց տուր։ Գիշերը։ Գիշերը, երբ որ մութը կընկնում է։
Կանձակի մանկապարտեզում էլ կազմակերպել էր թեմատիկ բաց դաս պարամունք։ Ավակ խմբի երեխաներին մի քանի պարապմունքների ընթացքում նախ բացատրվել էր էլեկտրախնայողության երևույթը, այնուհետև հանձնարարվել իրենց ընկալումները արտահայտել լուսանկարներով։ Գավառի համայնքապետարանի առաջարկով մանկապարտեզում ավակ խմբում անցկացրել ենք էներգիախնայողության թեմայով բաց պարամունքներ։ Երեխաները պատկերացումներ կազմեցին, թե ինչ է էներգիախնայողությունը։ Այս պարամունքների շրջանակներում եւ այս պարամունքների շնորհիվ երեխաները հետագայում կկիրառեն իրենց ստացած գիտելիքները էներգիախնայողության մասին։ Նախադպրոցական մյուս հաստատություններն էլ մրցույթին մասնակցում են տեսանյութերով, լուսանկարներով և այլ ձևաչափերով։ Մանկապարտեզների աշխատակիցների կարծիքով, այս կերպ երեխաների շրջանում այս տարիքից ձևավորվում է էլեկտրախնայող վարքագիծ։ Շատ կարևորում ենք նմանատիպ միջոցառումները 6 տարեկան երեխաների համար, քանի որ հենց այդ տարիքից երեխաները պետք է գաղափար ունենան, թե ինչ է էներգիախնայողությունը և ինչպես կարելի է էներգիան խնայել։ Համայնքի ուսանողները շաբաթին միացել են թեմատիկ հոդվածներով, երիտասարդական կազմակերպություններն էլ իրազեկման դասընթացներով ու տեսանյութերով։ Շատ կարևորում ենք նման միջոցառումները համայնքում, քանի որ նման միջոցառումների շնորհիվ տարբեր տարիքի մեր բնակիչները իրազեկվում են և իմանում են խնայողության ու վերականգնող էներգիայի միջոցների մասին։ Մրցույթի ներկայացված աշխատանքները տեղադրվել են համայնքապետարանի Facebook-յան էջում։ Քվեարկելու համար պետք է անցնել համապատասխան հղումներով, գտնել նախընտրելի աշխատանքը և հավանել։ Քվեարկությունը կավարտվի հունիսի 7-ին ժամը 18:00-ին։ Առավել շատ հավանում հավաքած և ժյուրիի հավանումներին արժանացած 3 աշխատանքները կներկայացվեն մրցութային հանձնաժողովին։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Գավառ համայնքը ձեռք է բերել 28 միլիոն 350 հազար դրամ արժողությամբ նոր էքսկավատոր բեռնիչ։ Տեխնիկան ձեռք է բերվել Հայաստանի Հանրապետության կառավարության, Համաշխարհային բանկի և համայնքների համաֆինանսավորմամբ, Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի միջոցով, սոցիալական ներդրումների և տեղական զարգացման ծրագրի շրջանակում։ Մեքենան ունի 6 հմեկում ունիվերսալ ծնոտի դույլ, որը փորում է, տեղաշարժվում, բեռնում, բռնում, հարթեցնում է գետինը և լցնում խրամատները։ Նույն ծրագրի ժանակներում Գավառ համայնքը 2023 և 2024 թվականներին ձեռք էր բերել նաև ավտոգրեյդեր, բազմաֆունկցիոնալ և մինիբեռնիչ մեքենաներ։ Այս ծրագրով նախատեսվում է համայնքի ավտոպարկը համալրել ևս 1 միավոր տեխնիկայով։ Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օր լրատվականի այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը։ Մնացեք խաղաղությամբ։